Ողջույն, առաջին լրատվականի տաղավար մեզ հետ Միացյալ Նահանգներից տեսակապով կզրուցի Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձուների խորհրդի համանախագահ Էնթոնի Բարսամյանը։ Պարոն Բարսամյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Պարոն Բարսամյան, տասնամյակներ շարունակ հայկական լոբին հետամուտ է եղել հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Միացյալ Նահանգները հիմա դարել է բոլոր 3 մակարդակների վրա՝ կոնգրես, սենատ, նախագահական, ինչ շահեցին հայերը եւ Հայաստանը դրանից։ Ցեղասպանությունը պատմական փաստ է, որը պետք է ամբողջությամբ հաստատվեր Միացյալ Նահանգներում։ Կարծում եմ այժմ ավելին, քան երբևէ անվտանգության կարիք ունենք։ Ցեղասպանությունը սպառնալիք էր Օսմանյան կայսրությունում ապրող հայերի կյանքի համար։ Այժմ մեր օրերում այն նախազգուշացում է աշխարհի համար, որ կարող է կրկնվել։ Մենք տեսանք Արցախը եւ բացառված չէ, որ դա կարող է տեղի ունենալ հենց վաղը։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին ու աշխատել Վաշինգտոնում, ընդլայնելու անվտանգության ոլորտում Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները։ Դուք քաջատեղյակ եք նոր աշխարհաքաղաքական իրադրությանը տարածաշրջանում։ Արդյոք պատմական փաստի ճանաչումը կապիտալացվում է նոր ցեղասպանությունը կանխելու համար, քանի որ Ադրբեջանը շարունակ սպառնում է Հայաստանին Թուրքիայի աջակցությամբ եւ հովանավորությամբ։ Իհարկե անցած շաբաթներին տեսանք սահմանային բախումներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հայ զինվորներ սպանվեցին։ Սա պետք է կանգնեցնել։ Միացյալ Նահանգները ցանկանում է խաղաղության օրակարգ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ադրբեջանը պետք է փոխի իր դիրքորոշումը, պետք է չափավորի խոսքը, դադարեցնի հարձակումները Հայաստանի դեմ։ Տեսանք նաև, որ Ադրբեջանում տեղի ունեցած ընտրություններից հետո ոչինչ չփոխվեց։ Ալիևը հերթական հարձակումը գործեց, սա անընդունելի է։ Ադրբեջանում ընտրություններից հետո 4 հայ զինվոր սպանվեց սահմանին բոլորովին վերջերս։ Այո, եւ այդ հարձակումը եւ այն, ինչ լսում ենք Ադրբեջանից, ապացուցում է, որ չենք կարող ունենալ խաղաղություն առանց անվտանգության։ Այսպիսով խաղաղության օրակարգը, որը Միացյալ Նահանգները եւ այլ երկրներ իսկապես ցանկանում են տեսնել, պետք է ուղեկցվի անվտանգությամբ։ Ծափահարում եմ Ֆրանսիային, որն իր պաշտպանության նախարարին ուղարկեց Հայաստան։ Ծափահարում եմ Ֆրանսիային տեխնիկական աջակցություն եւ սպառազինություն տրամադրելու համար։ Միացյալ Նահանգները պետք է հետևի այս օրինակին։ Ուզում եմ տեսնել, ինչպես է ԱՄՆ-ի պաշտպանության քարտուղարը մեկնում Հայաստան, ինչպես նաեւ ցանկանում եմ տեսնել ավելի լայն համագործակցություն ռազմական ճակատում։ Մենք դեռևս կխոսենք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև գործակցության խորացման հնարավորություններից հատկապես պաշտպանության ոլորտում, բայց այս պահին ուզում եմ անդրադառնալ հետեւյալին։ Ինչպես նշեցինք, նոր աշխարհաքաղաքական իրողությունները սպառնալիքը Ադրբեջանի կողմից անհրաժեշտություն է առաջացնում նոր ձևափոխված օրակարգի։ Կա երկխոսություն Հայկական Սփյուռքի եւ Հայաստանի կառավարության միջև նոր օրակարգ, անվտանգային օրակարգ ձևավորելու վերաբերյալ։ Ես այդպես եմ կարծում։ Ըստ էության մենք ունենք մեր օրակարգը Վաշինգտոնում եւ այն ստուգում ենք Հայաստանի կառավարության հետ, հասկանալու, թե որն է նրանց օրակարգը։ Կարծում եմ դրանք համահունչ են, այնպես չէ, որ մենք համակարգում ենք, որովհետեւ մենք անկախ ենք, անկուսակցական։ Վաշինգտոնում մենք ունենք ազատություն խոսելու մեր գործընկերների հետ, որոնց թվում է Ազգային անվտանգության խորհուրդը, Պետդեպարտամենտը եւ Կոնգրեսը։ Վերջինս առանցքային դերակատարում ունի այն ամենում, ինչ անում ենք։ Ինչպես գիտեք, ունենք Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբ Ֆրանկ Փալոնեի գլխավորությամբ, Ադամ Շիֆի փոխնախագահությամբ։ Հանձնախմբում կան նաև հանրապետական կուսակցության անդամներ, ինչպես Դավիթ Վալադաուն եւ ուրիշներ։ Այստեղ Միացյալ Նահանգներում այս հանձնախումբը հզոր միջոց է ուղերձ հղելու առ այն, որ չենք հանդուրժելու Հայաստանի ոչ անվտանգ լինելը։
Ինչպես նշեցի, Միացյալ Նահանգները պետք է կրկնապատկի իր ջանքերը, դա շատ կարևոր է հենց հիմա, եւ միշտ բարձրաձայնել եմ այս մասին, որ պետք է վերադառնանք ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափին։ Մենք տեսանք, որ Ֆրանսիայի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների միացյալ աշխատանքը Հարավային Կովկասում լավագույնս աշխատեց։ Կշարունակեմ առաջ մղել այն տեսակետը, որ Ֆրանսիան, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները, որոնք Հայաստանի լավ ընկերներն են, պետք է աշխատեն միասին, Հայաստանի ապագան անվտանգ դարձնելու համար։ Պարոն Բարսամյան, 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ Ռուսաստանը պատրաստ չէ օգնել Հայաստանին պատերազմի ժամանակ։ Եվ ճիշտ հակառակը, Միացյալ Նահանգներից ընդամենը մեկ զանգը Բաքու բավարար եղավ, որպեսզի պատերազմը կանգ առնի։ Սա ցույց տվեց, որ Միացյալ Նահանգները մեծ պոտենցիալ ունի խաղաղություն հաստատելու Հարավային Կովկասում։ Ինչ են անում հայկական լոբբիստները Միացյալ Նահանգներ-Հայաստան հարաբերությունները խորացնելու համար եւ դրա միջոցով Հայաստանի համար անվտանգություն ապահովելու ուղղությամբ։ Մենք աշխատում ենք ամեն օր, փնտրում ենք ուղիներ, խորացնելու այդ կապերը եւ հենց հիմա իսկապես գործը կարող է հասնել ռազմական օգնությանը։ Ինչ վերաբերում է մեզ, այստեղ Միացյալ Նահանգներում երկու լծակ ունենք Ադրբեջանի դեմ։ Ասում ենք, որ Ադրբեջանում կա բռնապետ, իսկ բռնապետին պետք է փակի տակ առնել։ Բացի այդ, Ադրբեջանը խորացնում է հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Բաքուն միլիարդավոր դոլարների հասնող նավթային գործարքներ է կնքում Մոսկվայի հետ։ Ադրբեջանը քննադատել է նաև Ֆրանսիային Հայաստան զենք ուղարկելու համար, ասելով, որ դա ապակայունացնում է իրավիճակը տարածաշրջանում։ Բայց Ադրբեջանն ինքն է զենք ստանում Թուրքիայից եւ Պակիստանից, որի հետ վերջերս միլիարդավոր դոլարների հասնող սպառազինության մատակարարման պայմանագիր է կնքել։ Սա չի ապակայունացնում տարածաշրջանը։ Հայաստանը պետք է աշխատի իր գործընկերների հետ։ Այս համատեքստում Միացյալ Նահանգները գերհզոր գործընկեր է, որի հետ կարելի է աշխատել։ Ինչպես նշեցի, կան լծակներ, որոնք կարելի է օգտագործել, բայց ավելի կարևոր է տեխնիկական աջակցությունը եւ ռազմական համագործակցությունը ՆԱՏՕ-ի անդամ երկրների միջև։ Կարևոր է նաև, որ Հայաստանը շատ լավ հավասարակշռի հարաբերություններն ինչպես Ռուսաստանի, Հնդկաստանի, այնպես էլ Միացյալ Նահանգների հետ եւ հասկանա, որ այս բոլոր կողմերն ունեն մտահոգություններ եւ շահեր Հայաստանում։ Հայաստանը պետք է լինի այս բոլոր երկրների ընկերը։ Նկատի ունեմ Սփյուռքի կառույցներին հաջողվում է մի կողմ դնել մանր քաղաքական տարաձայնությունները եւ միասնաբար աշխատել համատեղ նպատակի համար։ Ձեր կառույցը վերկուսակցական կառույց է, դա ձեզ հաջողվում է, բայց արդյոք նույնը հաջողվում է մյուսներին։ Government do all it possibly can to work together towards a common goal, a more secure Armenia. Եթե 20 տարի առաջ լիներ, թերևս այլ բան կասեի, բայց այսօր մենք շատ լավ ենք ճանաչում Հայաստանի կառավարությանը։ Ճանաչում ենք դեսպաններին, արտաքին գործերի նախարարությանը, ամենօրյա շփման մեջ ենք։ 2020-ից սկսած անգամ Սփյուռքի կազմակերպությունները եւ դրանց մասնաճյուղներն են միավորվել։ Կարող եմ վերցնել հեռախոսը եւ խոսել Սփյուռքի ցանկացած կազմակերպության հետ։ Կարող եմ վերցնել հեռախոսը եւ խոսել վարչապետի աշխատակազմից կամ արտաքին գործերի նախարարությունից ցանկացածի հետ։ Շատ լավ է, որ այժմ կան երկխոսության բաց գծեր։ Հայաստանը տարիներ շարունակ խոսել է այդ մասին։ Հիմա Միացյալ Նահանգների հերթն է քայլանելու եւ ավելի շատ աջակցություն տրամադրելու Հայաստանին։ Ինչպես տեսնում ենք, այստեղ անգամ Իսրայելին եւ Ուկրաինային օգնության օրինագծերը չեն կարողանում անցկացնել, որոնք միլիարդավոր դոլարների են հասնում։ Հայաստանը եւս պետք է դառնա այս ամենի մաս։ Ամերիկահայերը եւս անելիք ունեն։ Քաղաքական առումով շատ կարևոր տարի է, թե հանրապետականները, թե դեմոկրատները պետք է հստակ դիրքորոշում հայտնեն։ Մենք ավելին ենք սպասում Միացյալ Նահանգներից, երբ խոսքը Հայաստանի անվտանգության մասին է։
Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունների շեմին հայաստանյան քաղաքական դաշտը մտահոգ է, ով կգա նահանգներում իշխանության եւ ինչպես դա կանդրադառնա Հայաստանում եւ Հարավային Կովկասում խաղաղության վրա։ Ինչի արվում Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները ինստիտուցիոնալացնելու համար, որպիսի իշխանության փոփոխությունը նահանգներում չանդրադառնա Հայաստանի անվտանգության վրա։ Կրկնեմ, հանձնախումբն աշխատում է կոնգրեսի հետ, պետդեպարտամենտի, ինչպես նաև ազգային անվտանգության խորհրդի հետ, կապ չունի ովքեր են այնտեղ նստած, բայց կան ավելի լավ ձայներ, որոնք օգնում են Հայաստանին։ Ասում են, որ քաղաքականությունը երբեք չի փոխվում, բայց եթե մենք շարժվում ենք առավել ամուր հայ-ամերիկյան հարաբերությունների ուղղությամբ, իսկապես պետք է սկսենք վարչակազմից ու նախագահից։ Պետք է տեսնենք, թե նրանք ինչ օրակարգ ունեն Հայաստանի համար եւ հենց հիմա այդ գործընթացի մեջ ենք։ Ապրիլին կոնֆերանս ունենք Վաշինգտոնում, խոսելու ենք եւ դեմոկրատների եւ հանրապետականների հետ, վարչակազմի հետ հանդիպելու հույսով։ Առաջիկայում շարունակական հանդիպումներ ենք ունենալու պետդեպարտամենտի հետ։ Ավելի լավ կհասկանանք, թե ինչ քաղաքականություն է տարվում Հայաստանին աջակցելու ուղղությամբ։ Հայտնի փաստ է, որ ռեալ պոլիտիկում աշխարհաքաղաքական շահը շատ ավելի ծանրակշիռ է, քան արժեքային համակարգը եւ ժողովրդավարությունը։ Հայաստանը Ռուսաստանի համար հենակետ է Հարավային Կովկասում, եւ եթե Միացյալ Նահանգներն ուզում է թուլացնել Ռուսաստանի ազդեցությունը տարածաշրջանում, ռուսական ներկայությունը անհիմն դարձնել, պիտի խաղաղություն հաստատի Հարավային Կովկասում։ Փոխարենը տեսնում ենք, որ Բաքուն ձգձգում է խաղաղության գործընթացը, դրա պահանջներն ավելի ու ավելի անհեթեթ են դառնում։ Օրինակ, փոխեք ձեր սահմանադրությունը, եթե խաղաղություն եք ուզում։ Սա իհարկե արվում է, որպիսի խաղաղությունը ձգձգվի, ռուսական ներկայությունը երկարաձգվի, ինչու Միացյալ Նահանգները չի անում հնարավոր ամեն ինչ խաղաղություն հաստատելու տարածաշրջանում։ Չէ՞ որ դա է պահանջում Միացյալ Նահանգների աշխարհաքաղաքական շահը տարածաշրջանում։ Կարծում եմ, Միացյալ Նահանգներին խիստ մտահոգում է այն, թե որ ուղղությամբ է շարժվում Ադրբեջանը։ Գիտեք, որ Բաքուն ամբողջությամբ գտնվում է Ռուսաստանի եւ Իրանի դաշտում։ Իսկ Հայաստանը շարժվում է արևմուտք, Հայաստանը ավանդական գործընկերներ ունի տարածաշրջանում։ Ուստի ժամանակ կպահանջվի, բացի այդ պետք է բալանսավորում։ Հայաստանը մի վայր է, որտեղ կան Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ այլ երկրների շահեր, ինչը նորմալ է։ Կարծում եմ վատ չէ, պետք է պահել այդ բոլոր հարաբերությունները։ Միացյալ Նահանգները պետք է կենտրոնանա Ադրբեջանում առկա կոռուպցիայի վրա։ Չեմ հավատում, որ նրանք ունեն խաղաղության օրակարգ։ Կարծում եմ Ալիևը չի կարող թույլ տալ խաղաղություն։ Կարծում եմ ականատեսը կլինենք Մագնիտսկու ցուցակի ընդդեմ ադրբեջանական շահի։ Ադրբեջանը սերտ համագործակցում է Ռուսաստանի հետ, գաղտագողի իրացնում է ռուսական նավթն արևմտյան շուկայում։ Եվրոպայում ոմանք վաճառվել են, չեն խոսում ռուսական նավթի շրջափակման բացակայության մասին։ Ինչպես գիտեք, այս շաբաթ Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ է սահմանել Ռուսաստանի նկատմամբ, ինչն ազդելու է նաև Ադրբեջանի վրա։ Կարծում եմ, Հայաստանը պետք է դառնա դարպաս բալանսավորելու արևելքը եւ արևմուտքը։ Այս առումով Հայաստանն ինչ-որ չափով լավ է խաղում։ Բալանսավորում է իր շահերը, կա դեմոկրատիա, խոսքի ազատություն, ազատ իրավունքներ։ Այս ամենն արժանի է ծափահարությունների։ Վերադառնանք Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններին։ Ինչ սպասել երկու սցենարների պարագայում էլ, եթե դեմոկրատները հաղթեն եւ եթե հաղթեն հանրապետականները, ում օգտին պիտի քվեարկեն Միացյալ Նահանգների հայերը։ Գիտեք, այս ընթացքում տարբեր փուլերով ենք անցել, բարդ իրավիճակ է ԱՄՆ-ում, մարդիկ ընկալում են այն որպես զրո հաշվով խաղ։ Այսինքն հնարավոր չէ նայել հանրապետական կամ դեմոկրատ թեկնածուներին կամ նախագահին եւ ասել դու ստանալու ես ամեն ինչ։ Պետք է փորձել հարաբերությունները կառուցել ժամանակի ընթացքում։ Իմ խորհուրդն այն է, որ Հայաստանը պետք է շարունակի համագործակցել ազնիվ միջնորդների հետ Վաշինգտոնում։ Միացյալ Նահանգները դիվանագիտական հիանալի կորպուս ունի, այդ թվում իհարկե ԱՄՆ դեսպանը։
Մենք ԱՄՆ-ի կողմից կշարունակենք աշխատել քաղաքականության վրա։ Հանձնախումբը մասնակցում է թե դեմոկրատների, թե հանրապետականների համագումարներին։ Իմանում ենք, որն է նրանց հարթակը, որքանով է այն համընկնում հայ-ամերիկյան շահերի հետ։ Գիտեք, որ Կալիֆոռնիայում շատ մեծ թվով հայեր կան, բայց այժմ հայերի թիվը շատ մեծ է նաև ԱՄՆ-ի միջին արևմուտքում։ Նևադա, Միչիգան, Վիսկոնս և նրանք քվեարկելու իրավունք ունեն։ Այսպիսով պետք է ներդաշնակենք մեր շահերը։ Քաղաքականությունը մաքուր խաղ չէ։ Դրան առնչվում ենք շատ տարիներ, նորություն չէ մեզ համար։ Այստեղ Միացյալ Նահանգներում անելու ենք մեզնից կախված ամեն բան, համոզվելու, որ մեր օրակարգերը համընկնում են։ Մենք արդեն ծանոթ ենք դեմոկրատների գործելավոճին, տեսել ենք, որ Բայդենը ճանաչեց ցեղասպանությունը և դեմոկրատները առաջ են մղում խաղաղության գործընթացը։ Սա չի նշանակում, որ Միացյալ Նահանգների հայերը պիտի իրենց քվեն տան դեմոկրատների օգտին։ Կարծում եմ նախագահ Բայդենը արդար գործ է արել, ակնհայտ է, որ նա շատ լավ հասկանում է, թե որքան կարևոր են ԱՄՆ-ում բնակվող հայերը։ Խնդիրն այն է, որ նա խաղաղության օրակարգի հետ պետք է առաջ մղի նաև անվտանգության օրակարգը։ Հայաստանը չի կարող խաղաղության հասնել Ադրբեջանի հետ, քանի դեռ Միացյալ Նահանգները չի պարտադրել անվտանգության օրակարգ և չի պարտադրել արցախցիների վերադարձի իրավունքը։ Պետք է լինի միջազգային մանդատ Արցախը պաշտպանելու, որպեսզի արցախցիները կարողանան վերադառնալ իրենց տները։ Ուզում եք ասել, որ հանրապետականները պաշտպանության ոլորտում Հայաստանի համար ավելին կանեն։ Կարծում եմ հանրապետականները հիմա իսկապես պետք է հստակեցնեն, որն է լինելու այն շահը կամ առավելությունը, երբ ղեկավարեն երկիրը։ Մենք գիտենք, թե ինչ կանի Բայդենը, բայց համոզված չենք, թե ինչպես կվարվի հանրապետականների թեկնածուն, լինի դա Նիքի Հեյլին, թե Դոնալդ Թրամփը կամ ցանկացած այլ թեկնածու։ Նրանք պետք է հստակեցնեն, թե ինչպես են պատրաստվում հասնել մեր լրատվամիջոցների աջակցությանը, այս պահին դա հստակ չէ։ Դեմոկրատներից շատ բան ենք լսել, նախագահ Բայդենը շատ լավ կապի մեջ է մեզ հետ, ինչը մենք գնահատում ենք։ Ուզում եմ դեպի խաղաղություն տանող կարճ ճանապարհ առաջարկել։ Եթե Միացյալ Նահանգները փաստաթղթավորի Հայաստանի հետ իր հարաբերությունները, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը չեն համարձակվի ագրեսիա ձեռնարկել Միացյալ Նահանգների գործընկեր երկրի դեմ։ Ինչու նահանգները չի գնում այս ճանապարհով։ Տեղին հարց է, եթե լինի խաղաղություն, պետք է լինեն նաև անվտանգության երաշխիքներ Հայաստանի համար։ Հայաստանը մի վայր է, որը աշխարհի համար պետք է լինի որպես մոդել։ Այն ժողովրդավար է, ազատ է, ունի կրթական լավ համակարգ, կա սփյուռք, որը աջակցում է Հայաստանին։ Այս ամենը երկրի հաջողության մոդելներն են։ Միակ բանը, որից զուրկ է Հայաստանը, անվտանգության հզոր երաշխավորն է։ Ինչպիսին Թուրքիան է Ադրբեջանի համար։ Ադրբեջանն այժմ կանգնած է բարակ սառույցի վրա, քանի որ երբ նավթը սպառվի, այդ երկիրն այլևս ոչինչ չի կարող առաջարկել աշխարհին։ Սպասենք և կտեսնենք, արդյոք ադրբեջանցիներն այնքան խելացի կլինեն, որ կզարգացնեն խաղաղության օրակարգը, ելնելով հենց իրենց շահից։ Կարծում եմ Ադրբեջանի, ինչպես նաև Թուրքիայի ժողովուրդը ցանկանում է խաղաղություն Հայաստանի հետ։ Նախ և առաջ պետք է փոխվի հարևանների հռետորաբանությունը Հայաստանի նկատմամբ, ինչն էլ կհանգեցնի փոփոխությունների տարածաշրջանում։ Հայաստանը լավ հարաբերություններ ունի Իրանի հետ, տարածաշրջանի այլ երկրների հետ։ Հարաբերություններ է կառուցում Մերձավոր Արևելքի երկրների, Իսրայելի հետ։ Այս ամենը շատ կարևոր է և կօգնի Հայաստանին ապագայում։ Միացյալ Նահանգները և Հայաստանը քննարկում են միջուկային գործարքի դետալները, որն է սրանում անվտանգային բաղադրիչը։ Կարծում եմ դա ֆանտաստիկ է, բոլորն ուզում են միջուկային ճակատում անվտանգ Հայաստան տեսնել։ Միջուկային էներգիան շատ կարևոր է Հայաստանի համար և իհարկե ողջունում ենք ԱՄՆ-ի ներգրավվածությունն այս հարցում։ Նոր եք վերադարձել Երուսաղեմ կատարած այցից, որն էր այցի օրակարգը։ Ակտիվ համայնք ունենք Երուսաղեմում, նրանք ծափահարությունների են արժանի իրենց տոկունության համար։
Գիտեք, որ հայկական թղամասը բախվեց կոռուպցիոն սկանդալի։ Համայնքը ոտքի կանգնեց, պատրիարքարանը ոտքի կանգնեց, նրանք լավ գործ արեցին, ինչն էլ խրախուսեց մեզ այցելել Երուսաղեմ, հանդիպել մեր գործընկերների հետ, ամուր կապեր ունենք այնտեղի կազմակերպությունների հետ։ Այժմ էլ քննարկումներ ենք անցկացնում Իսրայելի կառավարության հետ։ Կարող ենք լուծել խնդիրների մի մասը։ Նրանք հարգում են Հայաստանը, նրանք շատ պրագմատիկ են։ Կգա ժամանակ, որ կհասկանան, Հայաստանը կարևոր է իրենց իսկ անվտանգության համար։ Միշտ ասել եմ, որ հայերը լավ են ապրում Իսրայելում, հրեաներն էլ լավ են ապրում Հայաստանում։ Հրեաները կարող են ներդրումներ անել, բնակություն հաստատել այստեղ, ինչպես նաև հակառակ, լավ հարաբերություններ ձևավորել։ Մենք նաև հասկանում ենք միմյանց մշակույթի ոլորտում մեր հարաբերությունները դարերի պատմություն ունեն։ Ինչպես գիտեք, Հայաստանն իր համաձայնություններ տվել, որ հաջորդ տարի Ադրբեջանը հյուրընկալի կոփ միջոցառումը։ Ի պատասխան սրան Ադրբեջանը ազատ արձակեց 32 ռազմագերի։ Ինչպես եք գնահատում Հայաստանի իշխանության այս քայլը։ Կարծում եմ Միացյալ Նահանգները եւ Հայաստանը պետք է ավելին անեն։ Մենք դեռ գերիներ ունենք, այդ թվում Արցախի ղեկավարությունը։ Ժամանակն է, որ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները ստիպեն Ադրբեջանին ազատ արձակել բոլոր բանտարկյալներին, եթե նա խաղաղություն է ուզում։ Դրա մասին նշված է նաև պատերազմից հետո կնքված համաձայնագրում։ Չլսված բան է, որ Արցախի ղեկավարությունը մինչև հիմա պահվում է Բաքվում։ Հայաստանը եւ Ադրբեջանը, ինչպես նաև Եվրամիությունը պետք է կրկնապատկեն իրենց ջանքերը բոլոր գերիներին անհապաղ ազատ արձակելու համար։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Առաջին լրատվականի տաղավարում տեսակապով մեզ հետ զրուցեց Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձուների խորհրդի համանախագահ Էնթոնի Բարսամյանը։ Կհանդիպենք։